Հարգելի գործընկերներ, հաշվի առնելով, որ այսօրվա քննարկումը առանց ընդմիջումների է ընթանում, փորձեմ մի փոքր ավելի հակիրճ լինել նախապատրաստած ելույթից զատ, մնացածը սկսենք արդեն հարցերի միջոցով, եթե կլինեն այդպիսին. Մեր ագրոպարենային համակարգի զարգացման քաղաքականության մեջ որպես հիմնական գերակայություններ են դրված եղել գյուղատնտեսության ռեսուրսային էներգիայի արդյունավետ օգտագործումը, պարենային անվտանգության մակարդակի բարձրացումը, առաջադիմական տեխնոլոգիաների ներդրումը, գյուղատնտեսության ինտենսիվացման մակարդակի բարձրացումը, բնակլիմայական ռիսկերի մեղմումն ու տնտեսվարողների եկամուտների ավելացումը։ 2022 թվականին նախարարությունը գյուղատնտեսության ոլորտում իրականացրել է թվով 8 ծրագիր 41 միջոցառումներով և ընդհանուր բյուջեն կազմել է 39.5 միլիարդ դրամ։ Ծրագրերի կատարողականը եղել է 96%, ընդհանուր ծախսվել է 37.9 միլիարդ դրամ։ Արտաքին աղբյուրների ստացող վարկային միջոցների հաշվին 3 ծրագրի շրջանակներում իրականացվել են 16 միջոցառումներ և ընդհանուր 2.9 միլիարդ դրամ գումարային ծավալով։ 2022 թվականին գյուղատնտեսության ըստ վիճակագրական կոմիտեի գյուղատնտեսության անտառային տնտեսության և ձկնորսության համախառն արտադրանքը կազմել է 1.6%-ով աճը գրանցել, դրամային արտահայտմամբ այն կազմել է շուրջ 1 տրիլիոն 83 միլիարդ դրամ։ Միաժամանակ ցանկանում եմ նշել, որ մենք աշխատում ենք շատ հաճախ դիտարկում ենք միայն առաջնային արտադրանքը, սակայն մեր ծրագրերը նպատակաուղված են գյուղատնտեսության ոլորտում ամբողջ արժեշղթայի զարգացմանը և 2022 թվականին սննդամթերքի և խմիչքների արտադրությունը համադրելի գներով այն կազմել է 830.2 միլիարդ դրամ, որը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ աճել է 5.9%-ով։ Որդեգրած քաղաքականության իրականացման նպատակով 2022 թվականին պետական բյուջեով նախատեսվող ծախսերը առաջնահերթ նպատակաուղվել են հետևյալ ծրագրերի իրականացմանը, նշեմ հիմնական ծրագրերը, որոնք ավելի մեծ չափաբաժին են կազմում բյուջեում. Գյուղատնտեսության ոլորտում տնտեսվարողներին և գյուղատնտեսական մթերքների վերամշակող սուբյեկտներին վարկերի տոկոսադրույքների սուբսիդավորման և փոխհատուցման մեխանիզմների կիրառում, գյուղատնտեսության վարկերի սուբսիդավորումը այն 2022 թվականի ավարտին դադարեցվել է, սակայն 2022 թվականին տրամադրվել է շուրջ 11.7 միլիարդ դրամ սուբսիդավորում, 2022 թվականին կնքվել է այս ծրագրի շրջանակներում 11.838 նոր վարկ, իսկ ընդհանուր վարկային պորտֆելը ծրագրի մեկնարկից մինչ օրս կազմում է 242 միլիարդ դրամ։ Հումքի մթերումների համար տրամադրվող սուբսիդավորումը կազմել է շուրջ 3.7 միլիարդ դրամ, ընդհանուր վարկային պորտֆելը 2022 թվականին կազմել է 24 միլիարդ դրամ և ունեցել ենք 135 վարկառում։ Դրանք իրարկե վերամշակող կազմակերպություններն են։ Մաչելի մեխանիզմներով լիզինգի գյուղատնտեսական և ագրոպարենային ոլորտի տեխնիկական միջոցների մատակարարումը իրականացվել է 2 ծրագրի միջոցով, մեկը նպաստելով գյուղտեխնիկայի ձեռքբերմանը, ընդհանուր ծրագրի շրջանակում 2022 թվականին տրամադրվել է, սուբսիդավորվել է 707 միլիոն դրամ, և ընդհանուր վարկային պորտֆելն էլ 2022 թվականին կազմել է 13 միլիարդ դրամ։ Ձեռք է բերվել ծրագրի արդյունքում 2022 թվականին 573 միավոր գյուղտեխնիկա։ Կարևոր եմ համարում նշել, որ մեր կողմից և կառավարության կողմից թիրախավորվել էր յուրաքանչյուր տարի 500 միավոր գյուղտեխնիկայով թարմացնել գյուղատնտեսական տեխնիկայի պարկը Հայաստանում գործող։ Եվ նաև լիզինգի ծրագրերի շրջանակներից մեկում մենք ունենք հնարավորություն նաև վերամշակող կազմակերպություններին օգնել, որպեսզի իրենք վերազինեն իրենց արտադրական կարողությունները, և այս ծրագրի շրջանակներում տրամադրվել է շուրջ 2.9 միլիարդ դրամ սուբսիդավորում, ընդհանուր վարկային պորտֆելը 2022 թվականին կազմում է 16.4 միլիարդ դրամ, և այս ծրագրի շրջանակում ձեռք է բերվել 710 միավոր վերամշակման սարքավորումներ։
Intensiv aghigortutyan ծրագրի շրջանակում ընդհանուր սուբսիդավորվող գումարը կազմել է 4.1 միլիարդ դրամ եւ ընդհանուր վարկային պորտֆելը կազմել է 2022 թվականին 44.5 միլիարդ դրամ։ 2022 թվականին նաեւ տարվա սկզբին նկատելով պարտանյութի գների կտրուկ աճ, կառավարությունը որոշում կայացրեց, որպեսզի սուբսիդավորի նաև պարտանյութի վաճառքի գինը, եւ այս ծրագրի շրջանակներում տրամադրվել է շուրջ 3.7 միլիարդ դրամ սուբսիդավորում եւ ձեռք է բերվել եւ համայնքների միջոցով հասանելի է դարձել ֆերմերներին 20501 տոննա ազոտական պարտանյութ։ Գյուղատնտեսության ապահովագրական փորձնական ծրագրի իրականացումը ապահովել է շուրջ 6444 հեկտար հողատարածքների ապահովագրություն եւ կնքվել են այս ծրագրի շրջանակում 5091 պայմանագիր։ Ծրագրի սուբսիդավորումը կառավարության բյուջեից եղել է 513.6 միլիոն դրամ։ Կարևորում ենք գյուղատնտեսական ապահովագրությունը եւ ցանկանում եմ եւս մեկ անգամ նշել կարևորության մասին, որովհետեւ մենք ականատես ենք լինում կլիմայի փոփոխությանը եւ այն շարունակաբար ավելի ու ավելի անկանխատեսելի է դառնում եւ թերևս գյուղատնտեսության ապահովագրությունը այն կարևոր մեխանիզմն է, որը պետք է նաեւ դեռ կայանա գյուղատնտեսության ոլորտում եւ որի միջոցով հնարավոր է հնարավորինս մեղմել ծախսերը։ Աշնանցան ծորենի արտադրության խթանման ծրագիրը 2022 թվականին մեկնարկել կառավարությունը, փոխհատուցելով կատարված ծախսերը մասնակիորեն, սակայն 2022 թվականին գումարները չեն ծախսվել, այն վճարումները կատարվում են 2023 թվականին, քանի որ մեխանիզմ էր ներդրված, որ պետք է համայնքների միջոցով իրականացվի մոնիտորինգ եւ մոնիտորինգների արդյունքի հիման վրա նոր էկոնոմիկայի նախարարությունը լիազորված էր կատարել վճարումներ։ 2022 թվականին համայնքներից չենք ստացել ոչ մի հայտ եւ դա է պատճառը եղել, որ 22 թվականին չեն վճարվել, սակայն այսօր արդեն ցանկանում եմ ասել, շուրջ 29 միլիարդ դրամ արդեն բաշխվել է համայնքներին եւ այն շարունակական բնույթ է կրում։ Ընդհանուր առմամբ ես նշեցի հիմնական ծրագրերը եւ եթե կլինեն հարցեր, կցանկանայի արդեն հարցերի միջոցով անդրադառնալ այն մնացած հարցերին, որոնք կարող են հուզել։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հարցեր, պարոն Խոջյան, խնդրեմ պարոն Աստատրյան։ Պարոն Խոջյան, դուք ձեր չի բարձաբանման մեջ ասացիք այդ աշնանացաններին տրվող պետության կողմից սուբսիդավորման մասին, ասացիք, որ մի մասը 23 թվի սկզբին արդեն տրվել է, ես ուզում եմ հասկանալ, ինչի ամբողջական չի տրվել, որ մասամբ է տրվել եւ երբ եք վերջացնելու այդ պրոցեսը։ Շնորհակալություն հարցի համար, ինչպես ես նշեցի, ծրագիրը նախագծված էր այնպես, որ համայնքների կողմից պետք է իրականացվի մոնիտորինգ եւ մոնիտորինգը իրականացնելուց հետո միայն այդ փոխհատուցումները պետք է վճարվեն։ Ներկա պահին այն հայտերը, որոնք ներկայացվել են համայնքների կողմից, բոլորը բավարարված են, մեր կողմից նույնպես իրականացում է վերահսկողություն, բոլորը բավարարված են եւ այդ ներկայացված հայտերի հիման վրա է վճարումները կատարվում։ Ինչ արագությամբ որ ներկայացվում են հայտերը, նույն արագությամբ կատարվում է վճարումները։ Իհարկե մենք նախատեսում ենք, որ կլինեն համայնքներ, որոնք 2022 թվականին դեռ կներկայացնեն հայտեր, քանի որ հնարավորություն կունենան ծրագրի պայմաններով իրականացնել մոնիտորինգ, սակայն մենք բազմիցս դիմեցինք նաև համայնքներին, հնարավորություն չեղա, որպեսզի ստանանք նման հայտեր, վճարումներ կատարելու եւ ստիպված եղան գումարը վերադարձնել բյուջե պայմանով, որ 2023 թվականին այն կվերականգնվի։ Այս պահին 2023 թվականին այն բյուջեն, որը որ նախատեսված եղել, ամբողջությամբ կարելի ասել արդեն սպառել են եւ այն գումարը, որը որ վերադարձվել է, պետք է կառավարությունը նորից էկոնոմիկայի նախարարությանը փոխանցի, որպեսզի մենք կարողանանք հաջորդի վճարումները կատարել։ Շնորհակալություն։ Իսկ այդ գումարները համայնքին որ տրվում է, ինչ ձև է բաշխվելու, կանխի եղանակով թե քարտային միջոցներով։ Քարտային փոխանցումների միջոցով, բանկային փոխանցումների միջոցով։ Հարցեր չկան, հարգելի գործընկեր, շնորհակալություն եմ հայտնում, նիստ ավարտվեց։ Շնորհակալություն։